տասներորդ դար, Անի, Բագրատունյաց մայրաքաղաք, Հայոց պետականության խորհրդանիշ, քաղաքային բարձր զարգացած մշակույթ, արվեստ, ճարտարապետություն, վեհաշուկ կոթողներ, ջոխ պալատներ, խաչազարդ պարիսպներ ու կամուրջներ, Անի, հոգևոր կենտրոն, 1001 եկեղեցի. Թվական Աշոտ III Բագրատունու օրոք Անին հրճակվում է Հայոց թագավորության մայրաքաղաք։ Սկսվում է Անիի նոր պատմությունը։ Քաղաքն աշխարհագրական հարմար դիրքի շնորհիվ շուտով դառնում է առևտրի, մշակույթի ու գրթության կենտրոն։ Աշխարհն ավերվի, Անին կշինի։ Անին ավերվի, աշխարհը չի շինի, ասում էին ժամանակակիցները, հիանալով Անիի ճոխ ճարտարապետությամբ, վանքերով ու աշխարհիկ կառույցներով։ Եվ այս կոթողների մեջ Անիի գոհարն ու հզորության խորհրդանիշը տրտած ճարտարապետի կառուցած Անիի մայր տաճարն էր։ Տրտած ճարտարապետը իր ժամանակի ծնունդներ իսկապես, որովհետև դա ընդհանուր հոգևոր մշակութային վերելքի մի շրջան էր, որովհետև արաբական տիրապետությունից ազատված հայ ժողովուրդը բուրըն կերպով կարելի ասել նվիրվեց իր երկիրը վերակերտելու, վերակառուցելու, վերաշինելու եկեղեցիներով, պալատներով, տաճարներով, քաղաքներով, այսինքն ընդհանուր մի վերելքի շրջան էր, և դրա արտահայտությունը նաև ճարտարապետության մեջ տրթատի ի հայտ գալը։ Ինչպես միջնադարյան նշանավոր շատ վարպետների, գրիչների ու բանաստեղծների, այնպես էլ տրթած ճարտարապետի մասին շատ քիչ տեղեկություն է պահպանվել։ Սակայն այն փոքրաթիվ նշումներն ու բնութագրումները, որ կան հայ մատենագիրների գործերում, բավարար են մեծահամբավ ճարտարապետի մասին պատկերացում կազմելու համար։ Բարեբախտություն է, որ գոնե նրա անունը պահպանվել է Ստեփանոս Տարոնեցի ասողիկի պատմության մեջ, որը նշում է, որ Խաչի կարշար ունեցի կաթողիկոսը, երբ որ Արգինայում ուզում էր կառուցել նոր եկեղեցի և կաթողիկոսարան, այդ գործը հանձնարարեց Տրթատին, և դրա շնորհիվ մենք իմանում ենք Տրթատի անունը։ Բայց Ստեփանոս Տարոնացին ևս երկու անգամ հիշատակում է Տրթատին։ Մի անգամ նա ասում է, որ երբ որ Անիում կառուցվեց մայր տաճարը, որի շինարարությունը սկսեց Սմբատ II թագավորը, բայց քանի որ շուտ մահացավ, չկարողացավ գործը ավարտել, և շարունակեց նրա եղբոր կինը, Գագիկ առաջին թագավորի կինը, Կատրամիդե Թագուհին, որն էլ 1001 թվականին ավարտեց եկեղեցու կառուցումը։ Եվ այդտեղ Տարոնացին, ասողիկ պատմիչը, ասում է, որ Արգինայի տաճարի կառուցողը կառուցեց, այսինքն հասկանում ենք, որ Տրթատը։ Եվ երրորդ անգամ նրան հիշատակում է, ասելով, որ Կոստանդնուպոլսում երկրաշարժի հետևանքով քանդվել էր Այա Սոֆիայի գմբեթը, և մեր Տրթատ ճարտարապետին են հրավիրում, որը գնում և վերականգնում է այդ որպես ճարտարապետ իհարկե այդ գմբեթը։ 10-րդ դար Շիրակավան Մինչ Անին այստեղ են հաստատվում Հայաստանի մայրաքաղաքն ու կաթողիկոսարանը։ Շիրակավանին մոտ գտնվող 6-7-րդ դարերից որպես անառիկ ամրոց հայտնի Արգինա գյուղաքաղաքը սկսվում է վերակառուցվել։ Այստեղից է սկսվում տրթած ճարտարապետի գործունեությունը։ Ըստ Ստեփանոս Տարոնացի ասողիկ պատմիչի, Խաչիկ առաջին արշարունու պատվերով տրթատը սրբատաշ քարով կառուցում է Արգինայի կաթողիկոսության կաթողիկե եկեղեցին, 3 համանման եկեղեցիներն ու վերակառուցում կաթողիկոսարանի շենքերը։ Արգինան Շիրակում գտնվող մի բնակավայր է, Անիից ոչ հեռու, որտեղ կաթողիկոսարանը հաստատվել էր, ուրեմն Աբաս թագավորի ժամանակ, Ախթամարից էստեղ տեղափոխվեց, բայց Բագրատունների նպատակն այն էր, որ Անին դարձնեն և աշխարհիկ և հոգևոր մայրաքաղաք, և դրա համար նախաձեռնեցին մայր տաճարի կառուցումը նույն ճարտարապետի ձեռքով,
որպեսզի կաթողիկոսարանը արգինայից տեղափոխվի Անի, ինչը եւ եղավ Սարգիս Սևանցի կաթողիկոսի ժամանակ։ Մայրաքաղաքը Կարսից Անի տեղափոխվելուց հետո Տրթատը որպես Բագրատունիների արքունի ճարտարապետ տեղափոխվում է այնտեղ եւ սկսում նոր Անիի կերտումը։ Բագրատունյաց մայրաքաղաք հրճակվելու շրջանում Անին դարձավ նաև ամենայն լավը իր մեջ կուտակող կենտրոն։ Եվ պատահական չէ, որ այստեղ սկզնական շրջանում որոշեցին դասական ճարտարապետության գոհարները տեղափոխել այստեղ։ Այ Գակաշինի օրինակը շատ հատկանշական է։ Դրանից բացի օրինակ Առաքելոց եկեղեցին Թորոս Թորամանյանը գտնում է, որ ունեցել է Էջմիածնի տաճարի հաղթակագիծը։ Իսկ Առաքելոց եկեղեցին Անիի եպիսկոպոսանիստ եկեղեցին էր։ Եմ ընդհանրապես ուրեմն 10-րդ դարի վերջին եւ 11-րդ դարի սկզբին կառուցվեցին Անիի գլխավոր եկեղեցիները եւ դրա մեջ իհարկե իր դերը ուներ անկասկած Տրթատ ճարտարապետը, որ ոչ միայն որպես արքունական ճարտարապետ, այլ նաեւ կաթողիկոսական պատվերներ կատարող, որովհետեւ ինչպես մենք տեսանք առաջին անգամ նա հիշատակվում է որպես Արգինայի կաթողիկոսարանի եկեղեցին կառուցող։ Անի, մեծ քաղաք, ընդարձակվող քաղաք, թագավորից թագավոր լայնացող պարիսպներ, ճոխ պալատներ, սալահատակ փողոցներ, արեստավորներ, վարպետներ, չավարտվող շինարարություն, օր-օրի վեր բարձրացող հոյակերտ տաճարներ։ Ագս շինելոյն Գակկա արքայի ի քաղաքն անվո եկեղեցին մեծ, որ անվամբ Սրբոյն Գրիգորի Տրթատ վարպետ եկեղեցվույն։ Այսպես է բեռնագրված Բագրատունյաց արքայատոհմի ու Անիի հրճակի ականատես ու վավերագրող Ստեփանոս Տարոնացի ասողիկ պատմիչի տիեզերական պատմության մի գլուխը։ Անիի վեհության խորհրդանիշի վերելքի ու անկման լուրբկայի մայր տաճարի հիմնարկերքը կատարվել է 989 թվականին հայոց թագավոր Սմբատ II տիեզերակալի օրոք։ Շինարարությունն ավարտվել է 1001 թվականին Գագիկ առաջին Բագրատունու կնոջ Կատրանի դե թագուհու հովանավորությամբ։ Տաճարը բնորոշվում է քառամույթ գմբեթավոր հորինվածքով, ճարտարապետական նորարարություններով, հարուստ արդարանքով։ Փայլուն ճարտարապետ էր եւ նորարար։ Եվ նրա նորարարությունը արտահայտվել է առաջին հերթին Անիի մայր տաճարում կամ Անիի կաթողիկեում։ Այդ նորարարությունը երևում է մասնավորապես երկկենտրոն աղեղնաձև կամարների օգտագործմամբ, որը առաջի անգամ է հանդիպում այդտեղ ընդհանրապես ճարտարապետության մեջ, ինչպես նաև փնջավոր կամ խրծով սյուների մշակման ձևը, որը հետագայում դարձավ գոթական ճարտարապետության հիմնական հատկանշական դետալներից մեկը եւ մասնավորապես ավստրիացի ճարտարապետ Յոզեֆ Ստրժիգովսկին ասում է, որ այդ ձևը գոթական ճարտարապետությանը անցել է հենց Անիի մայր տաճարից։ Առաջին օրինակը, այսինքն այդ ձևերի մենք տեսնում ենք Անիի մայր տաճարում։ Տաճարի արտաքին ճակատներին խորշեր են հարթարված նրբագեղ կամարաշարով։ Այստեղ Տրթատը շարունակել եւ զարգացրել է Արգինայի տաճարում կիրառված հորինվածքը։ Տաճարի ներքին տարածության մեջ գերիշխում է միջին գմբեթակիր մասը։ Մույթերն ու որմնամույթերը փնջաձև տրոհված են, կամարները սլաքաձև են, եկեղեցին կարծես վեր է սլանում առանց արգելքների։ Եկեղեցու ներքին տարածության այսպիսի լուծումը հետագայում փոխանցվում է Եվրոպա և լայնորեն կիրառվում 12-ից 14-րդ դարերի արևմտաեվրոպական գոթական ճարտարապետության մեջ։ Երաստիճան հորինվածք, աղոտքի պես դեպի վեր խոյացող կառույց, բոլոր կողմերից միաձև ընկալվող ազդեցիկ տաճար, բարձրադիր գմբեթ, բոլորակ քանդակազարդ պսակներ ու կամարակազմ խորաններ, քանդակազարդ պատուհաններ, զվարթունների նոր տաճար, վեր խոյացած հայոց պետականության նոր կենտրոնը։
Տրթատի ճարտարապետական տաղանդը նորովի է փայլատակում Անիի մեկ այլ նշանավոր տաճարի Սուրբ Գրիգոր Գակկաշեն եկեղեցու նախագծման ու կառուցման ժամանակ։ Գագիկ առաջին Բագրատունի թագավորի հրամանով կառուցված եւ նրա անունը կրող եկեղեցին այսօր չկա։ Սակայն հայտնի է, որ այն որպես նախորինակ է ունեցել Զվարթնոց տաճարի հորինվածքը։ Այս տաճարի կառուցման վերաբերյալ հետաքրքիր է նշել այն փաստը, որ Զվարթնոցի տաճարը, որը 7-րդ դարում կառուցել էր ներսը շինող կաթողիկոսը, կործանվել է մոտավորապես 970-ական թվականներին։ Եվ այդ տաճարը Գագիկ առաջին թագավորը դեռ կանգուն վիճակում տեսել է, այսինքն երիտասարդ տարիներին նա տեսել է Զվարթնոցը, բայց երբ որ երկրաշարժից ավերվել է տաճարը, նա տաճարը տեղում չի վերականգնել, բայց ուզել է կրկնօրինակը ունենալ Անիում, եւ դրա համար պատվիրել է ճիշտ նույն ձևով, եւ պատմիչները, ինչպես Ստեփանոս Տարոնացի ասողիկը, այնպես էլ Սամվել Անեցին, ասում են, որ նա հրամայեց կրկնօրինակել, այսինքն գաղափար առնելով ներսեսաշեն Զվարթնոցից, կառուցել նմանատիպ եկեղեցի Անիում։ Եվ այդ տաճարը կառուցվեց։ Բայց ցավոք սրտի նա երկար կյանք չի ունեցել, որտեղ երկրաշարժից ավերվել է։ Ըստ երևույթին այդ կլոր հատակագծով եկեղեցիները մեր սեյսմիկ տարածաշրջանի համար այդքան էլ դիմացկուն չեն, եւ այդ պատճառով նա շուտ է քանդվել։ Տաճարի շինարարությունն սկսվել է 1001 թվականին։ Սակայն հոյակերտ եկեղեցին չի դարձել Զվարթնոցի պարզ կրկնությունը, այլ իր չափերով ու հարթարանքի տարրերով նոր յուրօրինակ գլուխգործոց է դարձել։ Այստեղ տրթած ճարտարապետը կերտել է Գագիկ արքայի արձանը, տաճարի մանրակերտը ձեռքին, որը եթե չվնասվեր, հայ քանդակագործության բացառիկ նմուշներից կլիներ։ Նիկողայոս Մարի պեղումների ժամանակ գտնվեց այդ արձանը փշրված վիճակում իհարկե, եւ մի ռուս վերականգնող դա բազմաթիվ կտորներից միացրեց, վերականգնեց, բայց հետագայում արձանը նորից կորավ, որովհետեւ թուրքական ներխուժման հետևանքով հայերը ստիպած էին արագ հեռանալ եւ կարողացան շատ քիչ բան տանել, իսկ նա մեծ քանդակ էր։ Միայն ասվում է, որ Աշխարհաբեկ Քալանթարը այդ արձանի գլուխը տարել է եւ Ախուրյանի ձորում միտեղ պահել, եւ մինչեւ հիմա այդտեղ անհայտ է։ Այնպես որ օրերից մի օր հնարավոր է, որ այդ արձանի գլուխը գտնվի։ Նոր քաղաքի հզորության խորհրդանիշը Բագրատունի թագավորների պատկերով կառուցված պարիսպներն էին։ Պաշտպանական այս կառույցները, որոնք ընդլայնվում էին քաղաքի մեծացմանը զուգահեռ, ճարտարապետական արվեստի նմուշներ էին։ Մինչ օրս նույնիսկ սահմանից կարելի է տեսնել մայրաքաղաքի Սմբատաշեն պարիսպները, որոնք կառուցվել են Սմբատ երկրորդի պատվերով ու Տրթատի նախագծով։ Սրբատաշ քարերով շինված պարիսպներն ունեցել են 10-ից 12 մետր բարձրություն, 2.5 կիլոմետր երկարություն, կիսաբոլոր քառակուսի բուրգեր ու աշտարակներ։ Անի պարիսպների վերաբերյալ ստույտ փաստ չկա, թե ով է կառուցել, բայց գիտնականները չեն տարակուսում, որ Սմբատ թագավորը, որը Տրթատին էր հանձնարարել մայր տաճարի կառուցումը, հենց նույն ճարտարապետին էլ պիտի հանձնարար պարիսպները կառուցել, որովհետև նրա գործը ճարտարապետությունն էր, ինչպես որ սպարապետի գործը, ենթադրենք, բանակի պատասխանատվությունն է, ճարտարապետն էլ պիտի իր ոլորտը տնորիներ։ Ենթադրվում է, որ Տրթատն է կառուցել նաև Հախպատի վանքի Սուրբ Նշան, Սանահինի վանքի Սուրբ Ամենափրկիչ ու Մարմաշենի վանքի գլխավոր եկեղեցիները։ Ուշագրավ է Տրթատի կողմից Կոստանդնուպոլսի Սուրբ Սոֆիայի տաճարի գմբեթի վերականգնման վկայությունը։ Այլանդ դիպյալ ճարտարապետին հայոց Տրթատա քարգործի, դա այս օրինակ շինվածույն իմաստուն հանճարով պատրաստյալ զգաղապարը սկզմածույն և սկզբնավորյալ շինելն, որ և գեղեցկապես շինեցավ պայծառ քանզ առաջինը։ Ստեփանոս Տարոնեցի ասովիկ։ Ին 189 թվականին ավերիչ երկրաշարժից քանդվում է Հոյակերտ Սուրբ Սոֆիայի գմբեթը։ Եվ քանի որ այդ ժամանակ արդեն չկային Հուստինյանոս առաջին կայսեր օրոք 532-ից 537 թվականներին
Տաճարը կառուցած ճարտարապետներ Անտիմոնն ու Իսիդորը, իսկ հին ճարտարապետները չէին համարձակվում հանձն առնել վերականգնման գործը, հրավիրում են մեծ հռչակ ունեցող ճարտարապետ Տրթատին։ Նոր թագավորություն, համընդհանուր վերելք, դիեզերական քաղաք Անի։ Հոյակերտ ու հռչակավոր աշխարհիկ ու հոգևոր կառույցներ, ազար և մեկ եկեղեցի, ազար և 50 տարի ու դարերի մշուշից Անիի փառքի հիշողության ու հանճարեղ ճարտարապետական կոթողների մնացորդների հետ ամեն անգամ վերհառնող անուն, Տրթատ ճարտարապետ։